եթե Նիկոլ Փաշինյանը եւ իր խմբակը իշխանության տարիներին այն խոստումներով, որով եկան, իրենք իրականացրած լինեին, այսինքն իրենք եկան այդ խոստումով, որ իբրև թե ուրիշները պատերազմ են բերում իրենք խաղաղություն, եւ իրենց օրոք եղավ պատերազմ, եւ ոչ միայն պատերազմ եղավ, այլ եղավ պարտություն։ Հիմա այդ պարտությունից հետո իրենք նորից խոստացան մյուս ընտրություններին, որ իրենք վերադարձնելու են Հադրութը, Շուշին, հայաբնակ է լինելու եւ նորից խաբեցին ժողովրդին, նորից եղավ աղետ, եղավ էթնիկ զտում, այս անգամ շատ ավելի մեծ աղետ տեղի ունեցավ, եւ մենք այսօր նորից լսում ենք այս խաբեբային, հա, որը մեզ խոստանում է ուրեմն խաղաղություն։ Այսինքն քանի անգամ պիտի մեզ խաբեն, որ մենք հասկանանք, որ մենք գործ ունենք դասական խաբեբայի հետ։ Հիմա ինչպես կարելի է իր խոսքերին հավատալ։ Ինքը ասում է այսօր Արցախը Հայաստան է, վաղը ասում է չէ, մենք սխալվեցինք եւ հա, այսօր էլ պատերազմը ասում է խաղաղություն, պետք է նրանք ասի չէ, սխալվեցինք, պատերազմ եղավ, բայց մեր կամքից անգամ եղավ, մենք մեղավոր ենք, բայց պատասխանատու չենք, թե պատասխանատու ենք, բայց մեղավոր չենք։ Ինչ ասես կասի։ Այսինքն այս մարդուց մենք այս դուրս բրծուկից ինչ սպասելիք ունի հայ ժողովուրդը։ Ոչ մի։ Այս որ ասում են բացարձակ չարիք, ինքը արդեն բարձրաձայն հայտարարում է այն թշնամու օրակարգը, որը պիտի իրականացնի։ Ուրեմն այդ խոսակցությունը, որ իբրև թե այսինքն կկուի հոգեբանությամբ, կտանկեսել, կտանկենել, մենակ թե ծառը չկտրի։ Հասկանալի է, չէ, որ այդ ծառը չկտրելու համար ուրիշ ձևեր էլ կան։ Ուրիշ ձև, մենք մեր ասածային չի, որ պատերազմը անպայման պիտի լինի, չէ։ Մեր ասածային է, որ եթե դու պատրաստվում ես պատերազմի, այդ պատերազմը հեռանում է քեզանից։ Սա է։